Որոնք ընտածքում իրենք ուղել են, ընտածքում հետո որ ամսվամ ընտածքում։ Մինչև նոյեմբեր ամիսը մեր դասարանների հեստերի մեջ սխալների ուղում է կատարվել։ Ամբողջ մի ամսվա ընտածքում հոկտեմբերի 1-ին մասնակցել ենք, իսկ նոյեմբերի մինչև 1-ը սխալների ուղում էր գալիս։ Չէ՞ որ մենք դրա վրա ժամանակ է կորցրել, մտածել ենք, այդ մեր ժամանակից է գնացել, ու ես հավաքել եմ 57%, որ մի հարց ու քեզի պատճառով, վերջում է ժամանակը, ես Շիրակի մարզի երազգավորության միջնադար դպրոցում 40 տարի աշխատում եմ դասվար, ավարտածս իսկ օրվանից աշխատել եմ 10 տարի Մարալիգի շրջանում, իսկ 30 տարի Ախուրյանի շրջանի գյուղ երազգավորության, Շիրակի Գյումրի քաղաքի քիչ հեռավորության վրա է գնում։ Հետո համբեր էին, գոնե 80-ական տարին ավարտվեր, նոր սիրուն ձևով ասեն ձեզ բարի ճանապարհ, ոչինչ։ Հանկարծակի է եղել այդ ամեն ինչը ձեզ։ Հետո տղա ջան, ժամանակը չլա, որտեվ ժամանակի մեջ չտեղավորվա, ես ձերքես թողում էր, ասում է հիմա չեմ կարող հասցնել, որ լրի վերջացնեմ ու թուղթը տարան։ Հիմի կարող է ես այդ մի հարցնել, մի հարց ու կես, դրա պատճառով այսօր աշխատանքից ծրգվում եմ։ Ժամանակը 3 ժամ, բայց սխալներ կար, չէ՞։ Մենք մտածում ենք, բջջված հարցեր։ Մայրենի, մաթեմատիկա։ Իրենց սխալներն են, մենք մտածում ենք, ինչ ճիշտ նշենք։ Իսկ ինչ որ բողոքարկման ձև դուք պատկերացնում եք լուծում։ Արել ենք շատ-շատ, գետը կնուղեցին, սխալները հետ ուղեցին։ Նամակը իրանց մոտ դրված։ Ձեզ ստուգելու թեստերը սխալ էին։ Այո, ու դասվար, այն նույն սխալները դան միջնակարգ մասնագիտական կրթություն ունեցող դասվարները։ Խնդրեմ տղա ջան, իսկ հիմա նրանք չեն տալիս մեզ հնարավորություն, որ 50-ից 59% հավաքածները գոնե մինչև մայիս աշխատեն, հետո նոր, եթե իհարկե թույլ տամ, որ նորից մասնակցեն կամավոր ատեստացիայի, անցել ենք բազմաթիվ, չէ, մեր տնօրենը հլե չի ազատ է ասել է, բայց որ զգուշացում կատարել է մեզ։ Չէ, մեր տնօրենը շատ բարեհամբույր մարդ է, այնպես չէ, որ ինքը ուզում է ազատել։ Դպրոցներում ձեր դպրոցներում չէ, իրանք մեզ հարգում են, մեր աշխատանքը։ Քանի մարդ կա, որ ասենք հիմա աշխատանքը իր մասնակցած է կախված։ Ես ամենակ ես եմ ազատ։ Երկու մեր դպրոցում։ Իսկ եմ աշխատում։ Երկու։